դեռ նոր եմ հետաքրքրվում, տեղյակ չեմ գներից, բայց ոչինչ, երևի հարմար են գները, դժգոհ չենք։ Հագուստեղենի համար կասեմ, որ այս տարի մի քիչ ի վիճակի չենք նորը գնելու, անցյալ տարվանով երեխաները կհամակերպվեն։ Իսկ թանկ է այս տարի, թե։ Այս տարի թանկ է համեմատաբար։ Ինչը։ Սառոչկանները, ներքնազգեստները, թեկուզ կոշիկները, գնել ենք կոշիկներ, որ համեմատաբար անցյալ տարվա, այս տարի թանկ ենք գնել։ Ֆեշնի գներ են, ահա որ երկու երեխա ունեմ, երկուսին դպրոց ճանապարհելու համար մինիմումը երևի 150,000 դրամ է։ Պետք որ գոնե այն մինիմալը կարողանանք գնենք։ Միշտ էլ իջացնում են, դժգոհ են, բայց անպայման առնում են։ Ավելի շատ թանկն են առնում, քան էժանը։ Վերնաշապիկը 5000-անոց վերնաշապիկներ են հիմնական, 2.5 ունենք, ոչ մեկ չի նայում։ 5000-ի մեջ են առևտուրն անում։ Իսկ մինչև որ սահմաններում եք իջնում։ 500 դրամ։ 500 դրամ ընդամենը։ Ընդհանուր, եթե մեծ առևտուր ա լինում, 1000 դրամ, 1500 դրամ, բայց հիմնականում 500 դրամ։ Իսկ գոհ եք առևտրից ընդհանրապես։ Շատ։ Ոչ ենք առևտրից, ինչ բերել ենք մնացել է։ Ինչու՞։ Չգիտեմ։ Երևի ժողովուրդը փող չունի։ Թանկ է, մեզ էլ ձեռք չի տալիս էժանը, որովհետև ռաստամոշկեն թանկ է, տեղի փողը թանկ է եւ այլն, այ տենց չենք իրար համընկնում, որ վաճառվի ազիշտը։ Չեք իջնում գոնե։ Իջնում ենք, ահա մայրա տես, սրանք իրանց գներով են իջել, որովհետև օրը եկե հասել է, չեմ ուզում մնա։ Իսկ ինչքան եք իջնում մինչև։ Մինչև 1000, 1500 իջնում եմ, տակը թողում եմ 500 դրամ։ Գոնե որ ծախեմ, չմնա, փողը դուրս գա, ազիշտը։ Նույնն են, որ ասեմ անցած տարի ու այս տարվա տարբերություն չկա, նույնն է։ Մոտավորապես ինչքան եք ծախսում մեկ երեխայի համար։ Մեկ երեխայի վրա մի 45,000, 50,000, տենց էլի միջինը։ Դա միջինը մինչև 50,000-ի սահմանը։ Մենք աշխատում ենք հաճախորդներին ավելի ցածր գնով սպասարկենք, որովհետև ասենք թանկ մի փոքր նեղվում են ծնողները։ Իսկ առևտուր լինում է։ Ոչինչ, դժգոհ չեմ։ Դժգոհ չենք։ Եվ շատ թանկ է։ Թանկ է։ Շատ Ինչը թանկ։ կոնկրետ։ Ամեն ինչը։ Կոշկից բռնած ամեն ինչ ստացած։ Իսկ գրենակապետությունները ընդհանրապես շատ են։